Խազենյան, ձեր քաղաքական թիմը հաճախ է նշում, որ դուք կուշտ եք, բայց օրինակ Հալիձորում կուշտ եք, բայց ձեր Հալիձորում, օրինակ, այլ հարակից մանկապարտեզներում հավելագրումները հեծի ձեր տնօրինության օրոք այդ կուշտ լինելու շարքից են։ Իմիջիայլոց փոքրիկ խմբակի ղեկավար, ես էլ որերորդ անգամ ես ուզում եմ, որպեսզի մեր ժողովուրդը ուշադիր լինի, արդեն հանցակազմ, ըստ ինձ հանցակազմ պարունակող արարքներ է գործում, ինչի համար ձեզ ասեմ, որովհետև կասկածի տակ է դնում դատարանի որոշումը։ Վարչական դատարանը, համենայն դեպս առաջին ատյանի, հստակ արձանագրել է, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը այդ կետով զրկել հեծին լիցենզիայից իրավաչափ չէ և չի ապացուցվել։ Այսինքն հերքում եք, որ նման հավելագրումներ են Ոչ միայն հերքում ենք, դա դատարանն է հերքել, իսկ դատարանի որոշումը այսպես կառավարության ղեկավարի կասկածի տակ դնելը համոզված եմ, որ հանցակազմ պարունակող արարք է նաև։ Հասկանում եք, ուր ենք հասել։ Կոնկրետ դատարանի որոշումը, ասում եմ, համենայն դեպս առաջին ատյանի, քանի չկա այլ որոշում, չի կարելի խոսել դրա մասին, համոզված եմ նաև կլինի վերջնական որոշում։ Այնտեղ 6 կետ էր, կետերից մեկը հավելագրումների մասն էր, որը դատարանը ապացուցված չի համարել։ Հիմա նորից կրկնում եմ, եթե ունեցել ենք 2000-ից ավել նյութական պատասխանատու, անհատ, անձինք։ Հիմա դա նույն բանն է, անկեղծ ձեզ ասում եմ, որ մեղադրել սեփականատիրոջը ինչ-որ մի համայնքում ինչ-որ մեկի կողմից կատարված հավելագրմանը, դա նույն բանն է, որ օրինակ ինչ-որ մի հատ պետական մարմնի հասարակ աշխատող կաշառքի վրա բռնվի, փոքրիկ խմբակի ղեկավարին մեղադրեն կաշառակերության մեջ։ Նույն բանն է, ուղղակի, գիտեք ոնց, խաբում է, պարզ, սուտ է խոսում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։